Jeg ser en karriere på en kante, Lu. Hjelpes hos en kante. Med året. Inchi. Det var det min hatt kar. Han er så han bor tjekke på det vi. Աջափնյակի Սիսակյան 4 հասցեն է։ Վթարային շենքի փոքրիկ բնակիչը ցանկանում է օր առաջ տեղափոխվել ապահով բնակարան։ Նոր տուն ավելի լավ կլինի։ Երրորդ կարգի վթարային շենքի բնակիչները տարիներ շարունակ ահու դողով են ապրում։ Ասում են, վտանգավոր է ոչ միայն շենքի ներսում, այլև բակում, որտեղ հաճախ քարաթափումներ են լինում։ Երևից քարեր են ընկնում, երկու առաջ էլ այն երրորդն անգե է, ու դա շատ վտանգավոր է, այսա ամառը։ Բոլորը գալիս են բալկոն ալված կին փռում։ Վտանգավոր է։ Ես չգիտեմ, պետք է անպայման մահ լինի նոր մարդիկ շարժվեն տեղից։ Ամեն երկրաշարժին ճռում է։ Մենք նստած տեղը ճոճվում ենք։ Երեք օր առաջ էլ ճակատային ընկա, մեքենա վնասեց, խիշմարտի գնա ծաղկին ծախսելի տակ ընկա։ Այդ առաջի կարևորը ելա, հենց իմ հետևն անգե, ես անցել եմ ու ընկելա։ Վախենում ես մտնես ներս։ Ես 75 թվից աստեղ եմ։ Ամենահին ապրողը ես եմ ստեղ։ Ոնց եկել եմ ստեղ 4-րդ կարգ հայր է շենքը։ Գազ քաշեցին, գազի պահով մեկ էլ իմացան, որ կարգը հանել են, դարձրել են 3-րդ։ Կոյուղ ու քայքայված խողովակները վաղուց նպատակին չեն ծառայում։ Կոյուղաջրերը լցվում են նկուղ, թուլացնում ու քայքայում շենքի հիմքը։ Տանիքից էլ անձրևաջրերն են հոսում ներս։ Իսկ անձրևների ժամանակը ստեղ ջր հեղեղ է, չի կաթում է, չռում է, որտեղ լրի բաց է։ Տանիք չունենք, այդ ամբողջ հարգը տանիք չունենք։ Երկու աստիճան իջել են, այ ուռացա։ Ես խփեմ ինչնի գլխիս։ Ուռացա։ Իսկ անձրևների ժամանակ նորից ինքս սիրում ջուրելում ու լցում է տներով։ Ես էլ հիմնական պատնա, հենց տեսեք ինչ օրի է։ Սա հիմնական պատնա։ Հա, էսի հա, հա, հիմնա, դա։ Ես էլ անոր կախվի, ես էլ այս ձմեռը անձրևները որ եկա, էսենց, այկամնա առաջ, մենք վախենում ենք սրան ձեր տանք, էսի ճռում ա։ Վերևից 5-րդ հարկից գոյուղաջրերը, կեղտ բարիս բունի մաստով ասված, անընդհատ խցաններ պատճառով թափվում ա, դուրս ա գալի միջանցներով, հոտից խեղդվում ենք, բազմից անգամ դիմել ենք մեր թաղապետարան։ Հիմա արդեն հրաժարվում են գալ կոյուղին բացել, որովհետև ասում են, էլ հնարավորություն չկա այդ կոյուղները բացել։ Ես չգիտեմ, էլ ում դիմենք։ Նախընտրական ժամանակ գալիս են մարդիկ, խոստումներ ցույց են տալիս, ասում ենք, նորից գնում են, նորից սառեցվում է։ Այդ խոսակցությունները գնում է թաղվում, կոպիտ ասած։ Հետև ցնցումներից ու խոնավությունից տարեց-տարի պատերի ճեղքերն ավելի են լայնանում ու երկարում, հիշեցնելով փլուզման վտանգի մասին։ Պանելիր արակների ամբողջը քանդած, պարկետը ամբողջը քանդած։ Այդ ամեն մի ցնցումից ես արթնանում եմ, բախենում եմ, ինքս է տագրապում մարդ են։ 11-ը 15-րդ թիվն է, էսի 20 թվականն է, էսա ես էլ 15 թիվ, միշտ դիմել ենք, անընդհատ։ Տիկին Դոնարան արդեն չի հիշում, թե քանի դիմում է գրել իրավասու գերատեսչություններին։ Խնդրին լուծում տալու համար բնակիչներն արդեն 2 տասնամյակ է դիմում են քաղաքապետարան, քաղաքաշինության կոմիտե, թաղապետարան, արդյունք չկա։ Ոչ մի դրական պատասխան չեկեք, եկելա նույն պատասխաններ, որ մենք ոչինչով չենք կարող ձեռք մեկնել, քանի որ ձեր շենքը 3-րդ կարգ է, քանի որ ձեր շենքը 3-րդ կարգ է։ Հետո ի՞նչ անենք, որ 3-րդ կարգ է, շենքը բլվում է, այս մարդիկ մնալու են տակ, վերջ ի՞նչ է մտածում այս մեր երկրի ղեկավարությունը։ Վերջին հանդիպումը Ավինյանի հետ է եղել։ Ասում են, փոխքաղաքապետը խոստացել է, որ մարտին արտակարգ իրավիճակների նախարարությունից կգան ու կգնահատեն վթարայնության աստիճանը։ Եթե պարզվի 4-րդ կարգի է, կներառվի քանդման ենթակա շենքերի ցանկում։ Թե երբ կլուծվի հրատապ խնդիրը, կոնկրետ ժամանակացույց չկա։ Մինչև այդ, մոտ 110 ընտանիք ստիպված է ապրել վթարային շենքում ու աղոթել, որ դժբախտ պատահարները շրջանցեն իրենց։ Արթուր Հակոբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։